Էլինան երեք քույրերի ծնողների ու տատիկի հետ բնակվում է Գյումրիի տնակներից մեկում։ Այս կոշտ պատերը չեն խանգարում աղջիկներին լավ սովորել։ Ավագ քույրը երազում է պարուսույց դառնալ, կրտսեր է նկարչուհի, ինքն էլ ժամանակի արդի մասնագիտությունն է ընտրել, ծրագրավորող։ Հայրիկս շատ է մտածում այդ մասին և պարտադիր ուզում է, որ ես ստանամ բարձրագույն կրթություն։ Էլինայի ծնողները մշտական աշխատանք չունեն, բայց մեծ է նրանց ցգտումը, որ երեխաները լավ կրթություն ստանան։ Շիրակի մարզում շատ ընտանիքներ կան, որոնք սոցիալական վիճակի պատճառով չեն կարողանում երեխաներին որակյալ կրթությամբ ապահովել։ Գյումրիի ավագանու նախկին անդամ Լևոն Բարսեղյանի խոսքով Երևանի և մյուս համայնքների երեխաների միջև խտրական տարանջատում կա, որը սկսվում է մանկապարտեզից։ Երևանում այն անվճար է, մարզերում ամսական վճարը մինչև 8500 դրամ է կազմում, ինչի պատճառով շատ ծնողներ ուղղակի հրաժարվում են երեխաներին մանկապարտեզ տանել։ Տարբերությունը 10-12 տարիների ընթացքում կարող է մեծանալ, կարող է կրճատվել, բայց համենայն դեպս դպրոցն ավարտելիս մենք ունենում ենք, այսպես ասած, ընդհանուր առմամբ երկու տարբեր խելքի տեր շրջանավարտներ։ Այս անհավասարությունը փորձում են հարթել որոշ դպրոցներ, կից անվճար նախակրթարաններ բացելով, օրինակ Գյումրիի թիվիոտ կրթօջախը, բայց մեծ հաշվով դա խնդրի լուծում չէ։ Տարիներ առաջ Գյումրիի ավագանու գալախմբակցության անդամները նախաձեռնությամբ հանդես եկան, դիմել կառավարությանը Գյումրիում ևս մանկապարտեզներին անվճար դարձնելու համար, սակայն առաջարկը մերժվեց։ Ըստ Լևոն Բարսեղյանի, խտրականությունը Հայաստանում ունի նաև այլ դրսևորումներ։ Չպիտի լինեն էլի տար դպրոցներ և դպրոցներ, որտեղ զուգարան չկա։ Չպիտի լինի դպրոց, որտեղ կա 3 մարզասրահ և ամեն առարկան դասավանդում է 1 մանկավար և դպրոց, որտեղ մարզասրահ չկա։ Կրթական համակարգում տեղ գտած անհավասարությունը պատճառ է դարձել նաև, որ հեռավոր գյուղերը դատարկվեն։ Բարեփոխումներ իրականացնելու փոխարեն տարիներ շարունակ իշխանական շրջանակները դպրոցը դիտարկել են որպես իրենց անձնական և կուսակցական շահերը սպասարկող հաստատություն։ Տասնամյակներ շարունակ դպրոցը ծառայել է որպես իշխանության վերարտադրման մեխանիզմի կարևոր մաս։ Դպրոցների տնօրենների մեծ մասը եղել է իշխանության վերարտադրման մեքենայի սպասարկու։ Իմ տպավորությամբ կաշառքի ծավալը պետական բուհերում կտրուկ կրճատվել է հեղափոխությունից հետո։ Բայց կոռուպցիայի որոշ դրսևորումներ, հովանավորչություն, առանց փողի կոռուպցիոն դրսևորումներ դեռ պահպանվում են։ Տնտեսագիտական համալսարանի Գյումրիի մասնաճյուղի տնօրենը վստահ է, որ լավ կրթությունը չպետք է էժան լինի։ Ըստ նրա, հնարավոր չէ լավ կրթություն կազմակերպել առանց բարձրակարգ դասախոսների, նոր մեթոդների ու շենքային պայմանների, իսկ այդ ամենը մեծ գումար է պահանջում։ Համալսարան պետք է ընդունվել հեշտ, սովորել բարդ և ավարտել բարդ, որովհետև ավարտելուց հետո ինքը պետք է գնա աշխատաշուկա և ինքը պետք է պահանջված լինի։ Ցածր վճարով բուհերը հիմնականում մարզերում են, շատ շրջանավարտներ էլ աշխատաշուկայում անմրցունակ։ Նաև սա է պատճառը, որ հազարավոր գործազուրկների կողքին մարզերում կան հարյուրավոր թափուր աշխատատեղեր, որոնք չեն համալրվում ունակությունների, առաջարկի ու պահանջարկի անհամապատասխանության պատճառով։ Գալա հեռուստաընկերություն, Ռեգիոն 5+ համար։